Անկությունս անցել է գյուղ Գեղանիստում, միջև 14 տարեկանս, այնուհետև տեղափոխվել եմ Եվրոպա ծնողներիս հետ, եղել եմ շատ չարաճճի երեխա, դպրոց երբ որ մտնում էի, սա հերթ էին կայնում, որովհետև շատ շատ չար էի, շատ չարություններ եմ արել, անգամ տունն եմ մեր բաժարտվել, տունն եմ բաժարտվել, մկան դեղ եմ կերել, հետո ժավել եմ խմել, մի խոսքով, անկար երեխա եք։ Տեղափոխվել եմ Եվրոպա, անչափահաս տարիքում, ուսումս այնտեղ եմ ստացել, մամայիս, պապայիս հետ եմ եղել, Թխիա քաղաքում, Թխիա է կոչվում, Թխիա կոնց, եղել եմ այնտեղ, սկզբնական շրջանում շատ ծանր էի տանում, քանի որ չէի ուզում ընկերներից, ամեն ինչից կտրվեցի, ու միայնակ էի այնտեղ, հայություն կար, բայց հայերի հետ շատ շփում չկար, իմ տարիքային աղջիկներ շատ չկային, դրա համար միայնակ էի, գնում էի դասի, դասիս տուն, ու օրս այդպես անցնում էր, այնուհետև հայրենասիրությունից դրդված շատ էի ուզում գայ Հայաստան, ծնողներս չէին թողում, մանավանդ պապաս արգելում էր, որ մենակ պետք է գայ դրա համար, ես էլ չգիտեի ինչ անեի, ու այդ ընթացքում հանդիպում է Էրիկա ամուսինս, ու մամայիս հետ է խոսում, հետո պապայիս հետ է խոսում, որ հավանել եմ ձեր աղջկան, ուզում եմ ամուսնանալ եւ այլն, ու կար ժամանակահատվածում գալիս եմ Հայաստան, բայց գալիս էի այն նպատակով, որ պետք է սովորեմ, առաջնայինը սովորելն է եղել, հետո նոր ամուսնության մասին կմտածեի, այն էլ մեկ ամիս հետո ամուսնացանք, չհասցրեցի սովորել ու ստանալ Հայաստանում։ Գիտեի, որ մեկս մյուսին դուր են գալիս ու չէի պատկերացնում, որ մեկ ամիս էլ չի տևի ու սկեսուրս կգա Հայաստան, միանգամից հարսանիք եւ այլն, հապճեպ եղավ ամեն բան, չկարողացա լավ ճանաչել մեկ ամսում Էրիկին, բայց հիմա արդեն լավ ենք ճանաչում իրար, ամեն ինչ լավ է։ Սկզբնական շրջանում շփոթմունքի մեջ էի, օթերով, ոսում էի, ես իմ երեխին, ես երեխա եմ ունեցել, բայց հիմա որ նայում եմ, ես կյանքի կտորա, անընդհատ որ սենց նայում եմ, աչուկների իրա տեսնում եմ, մի ուրիշ աշխարհ, ամբողջ ընտանիքով իմ հետևից են ընկել ու ասում են, երբ ես երկրորդ ունենալու, ու ամեն երկրորդով տեսնում այնց, ասում են, երբ եք երկրորդ երեխա պլանավորելու, հիմա չեմ պլանավորում, ճիշտ է, Էրիկը շատ է ուզում, բայց ես եմ անընդհատ ասում ոչ։ TikTok-ը երբ որ Հայաստանում շարժ արեց, այսպես ասեմ, անընդհատ մտնում էի, վիդեոները նայում էի եւ այլն, չեմ հիշում, բայց ոնց եմ քաշել TikTok հավելվածը եւ այլն, կորոնավիրուսը հիմնականում, բայց կորոնավիրուսից առաջ ես ունեի վիդեոներ էի անում Անժելիկայիս հետ, տեղադրում էի էջում, միջև հիմա այդ էջը կա։ Հետո որ տեսա Էրիկը սկզբնական շրջանում, Էրիկը ինձ արգելում էր, ասում էր, Հերիկ, ամեն օր մեջն ես, ամեն օր սենցն ես, կիսաբաց լուսամուտներ էի նկարում, բայց հետո Էրիկը եկավ, ասեց խաղարկություն եմ անելու, զարմացա, ուզում եմ բլոգեր դառնամ ու ամենաուժեղ բլոգերը ես եմ լինելու, սենց զարմացա, ասում եմ, դու դեմ էիր TikTok-ին, հիմա եկել ես, ուզում ես TikToker դառնաս, տեսա, որ ինքը տենց աշխուժ TikTok-ա վարում, ես էլ կողքից հետ չմնացի ու իրա հետ միասին բլոգերներ դարձանք։ Սկզբում, երբ որ Էրիկը վերցրում էր հեռախոսը ձեռքը, սկսում էր նկարել, ես կարող այդ ժամանակ մազերս գզզված, քնաթաթախ լինեի ու գար ինձ նկարեր, ես էլ սիրում եմ, որ երբ որ վիդեո ենք նկարում, գեղեցիկ, հարդարված լինեմ, նոր նկարեմ, բայց ինքը միշտ նենց էր անում, որ ես տգեղ դուզ գամ ու անթատ քիթ էր մցնում կամերան, միջև հիմա էլ հլը այդ քիթ մցնելը կա, անթատ կռիվների մեջ ենք։ Ճիշտն ասած, ես ինձ այնպես եմ սիրել, ուղղակի առողջական խնդիրների պատճառով եմ հիմնականում արել քիթս, շատ-շատ խնդիրներ ունեի, բայց մարդիկ մեկա չեն հասկանում, մեր հայությունը չի հասկանում, որ այս մարդը խնդիր ունի, պետք է վիրահատի, որ այդ խնդիրը դուրս գա, բայց իրենք ասում էին, որ քո քիթ հայտեց մեծ սիրունը, իրականում չեմ, մեծ չի եղել, իմ դեմքին համապատասխան ա եղել, բայց որ անում ես, միանգամից անում ես, որ ավելի գեղեցիկ լինի, ճիշտ ասած չգիտեմ, կան վիդեոներ, որ չեմ ջնջել իմ հիշելով,
Gingenem, baiți cam videoner vorim fanegere unen, u irențe gerunca. Ci și n-a să știu câte minci am gingen. Ele mi vor vira hatenem drea hamar, vor estescov in hișen, ai voște în hintescov, vor nachinu unei. Vor asem vad comentner, mecna banuțiuner vor grumen, ce mel hișum, i-am camit ca roga ies iranț blochem, U vor ce revan, voci este revan miranța gerum, voci liran kins, mecna banuțiuner gren, baiți vor grumen, jamana gin nervumei, baiți ima ce am nervum, vor ofete țața din kna gna hata canov, martik în himna canov, mecna banuțiuner grum, jevi harke, vizioner vertnum, u fake gerum, teradrum. Erikin asume, n-ai nici în greu, uțița umen, bloc în canov miranț. Mătcher cam business neri het ca vaț, mătcher cam. Կառույցների հետ կապված, հիմա որ մտքերս խառնա, սենց նիտրալ է ամեն ինչ, երբ կլինի, կլինի։ Ժամանակի առումով չեմ հասցնում, կան երգեր գրված, որ պետքա ձայնագրվեն, ունեմ երգ ձայնագրված, որ պետքա տեսահոլովակ նկարենք, այնուհետև YouTube տեղադրենք, բայց ժամանակս չի ներում։ Շատ են գործերս լինում, առավոտյան արթնանում ենք, դուրս ենք գալիս ամուսնուս հետ, երեկոյան տուն ենք վերադառնում։ Taia pachar. De ինչ հիմա կարդում եմ ձեր մեկնաբանությունները չակերտավորված, տեսնենք ինչ է գրել Լիլիթ Քուրիկին. Արտուր ջան, էլ բան ունես ասելու, գրա դու երբ ես բաժանվելու։ Ախր հազիվ ամուսնացել եմ, որ բաժանվեմ։ Ասելու եմ բաժանված ես էլի։ Անուն եմ հանելու բաժանված, չես ամաչում։ Երն է շալվարը տորդից ես առել։ Արսեն ջան, եթե աղջիկ լինեիր, կասեի որտեղից եմ առել, բայց չգիտեմ, որ մի շալվարի հետ ես։ Տեսնենք, տեսնենք մի հատ աղջիկ չկա։ Գրերա, այդ ում ես կանչում, բայրոն։ Ում եմ կանչում, չի գիտեմ, որ վիդյոն եք տեսել ու ասում եք, այդ ում եք կանչում։ Չի գիտեմ ինչ ասեմ։ Բայց շորիկդ այդքան է լավը չէր, կարայիր ավելի սիրունը հագնեիր։ Մյուս անգամ օն պայման, լյուքս լեդի ջան, քեզ կհարցնեմ։ Վիդեո կանեմ, դու ինձ կգրես, որտեղից ինչ վերցնեմ։ Կատաղած։ Հա, բայց ինչ եք ինձ գրել կատաղած, այդ երբ եմ կատաղած եղել։ Բացեք։ Մի քիչ ինտրիգային կոմենտներ գրեք, որ կարդամ սենց իմանամ էլ ինչ եմ ասելու, որ սիրտս թրթռա։ Վատով չհասկանաք էլի ձեր քիթը բնականից սև թե մեյքափ խոսում, մեյքափն է խոսում։ Չէ, իրականում ֆիլտրներ եմ դնում, երբ որ TikTok եմ նկարում, ֆիլտրներ են դնում, ֆիլտրներ կան, որ դնում ես քիթը սևանում։ Այդ հարցը էլի չգրեք, որովհետև շատ են գրում ու չեք տենում, որ տակը այնտեղ ֆիլտր է դրած։ Լիլ ջան, բայց ինչի սպիտակ շորով հարսանիք։ Այս հարցին կպատասխանեմ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, առանց մտածելու ես միշտ սև շոր եմ հագել, առանց մտածելու գնում եմ, գունավոր շորեր են լինում, ես էլ այդ տեղից, այդ fashion-ից, որ վերցրել եմ շորերը, բոլոր սև շորերը արդեն հագել էի, ու ասեցին լավ, որ սև չի, ուրեմն կլինի սպիտակ, բայց առանց մտածելու, հետս վերցրել էի նաև երկրորդ շոր, որ հագնեի հարսանիքի ժամանակ փոխվեի, բայց պարկինգից Էրիկա ասելա հանի ու փոխվի։ Ես էլ հանեցի ու այդ շորով չեմ գնացել հարսանիք, այդ ինչ որ տեսել եք, այդքան մասն է եղել, որ հակած եմ եղել։ Խիեք կրկնօրինակում, ձեզ չի սազում այդ կերպարը։ Այսի հաստատ ապոգևոյի եմ, որ ասում է ոնց չուտեսի, վիդյոն եք դուք տեսել ու սենց բան է։ Ախր հիմա որ ասեմ, կասեք ասեց, հիմա որ ես ասում եմ ոնց չուտես, է, ախր ոնց չուտես, հիմա ապոգևորն է իմ նմանանում ու բոլոր Հայաստանի ժողովուրդը, Եվրոպայով հայ ժողովուրդը, այդ նույն բանն է անում, դուրս եկավ ես եմ,
eti sarki. Duk shi ai kira desa minai, esa gluh neres utiles uti. Hai si hasta ten afto i video nek tesel vor mekina em kshum u amsi ini khagarkutyan masin em haytnum. Che hangis tegek lav em kshum. Երկու հատ մնաց։ Յանի մինչ ինձ ձևասիրուն չի։ Ես մի հատ մեկնաբանություն հիշում եմ, ես միշտ կարդում եմ մեկնաբանությունները։ Հա, այն որ գլուխս վերև եմ հանում, հաստատ այդ վիդեոյն եք տեսել։ Ինչ ասեմ։ Ու հիմնականում աղջիկներ են գրում, ինչպես բաները, տղաները չեն գրում։ Հիմա որ ես երկով որ վիդեո եք արել, ինչքան եք վերցնելու գումար գովազդի համար ու ինչքան եք ուզում ընդհանրապես որ գովազդ անեք։ Ճիշտ ասած, ես ին ֆինանսական հարցերը ոչ մեկին չեմ ասում, եթե լինում են դեպքեր, որ երկը դուրս գալիս է, անպայման ես այդ երկի տակ վիդեո եմ անում առանց գումարի, այնպես որ ամեն վիդեո, որ տեսնում եք, մի պատկերացրեք, կամ ինչ որ երաշտության տակ վիդեո, երբ որ դուք տեսնում եք, մի պատկերացրեք, որ ես ահռելի գումարներ եմ դրանից վերցնում, չնայած որ գովազդներից լավ եմ վերցնում։ Սկսում ենք երրորդ փուլը, ու այստեղ իմ հետևորդներն են, ում որ ես եմ հետևում, ես հիմա պետք է բնութագրեմ իրանց ու բացեմ, տեսնեմ։ Ճիշտ ասած, չգիտեմ, ես սենց բաներից այնքան վատ եմ, երբ որ իմ ընկերների ցանկում ինչ-որ մեկը լինում է, ուրեմն շատ կարևոր ու թանկ մեկն է լինում, թանկագին մարդիկ են լինում իմ հետևորդների ցանկում, ու բոլորին է շատ եմ սիրում, չգիտեմ ամեն մեկին ոնց բնութագրեմ, բոլորն էլ բարի են, իմ հետը, ում որ ես եմ հետևում, շատ բարի, ազնիվ մարդիկ են, տվյալ անձնավորություններ հաստատ բարի, ազնիվ, ու ինձ իմ հանդեպ մտահոգ մեկն է լինելու, բացեմ։ Անժելա Պարսացյան, ես քեզ սիրում եմ, Անժելա, իրականում շատ եմ սիրում իրը, ուրեմն ինքը ահավոր մի հատ կերպար է, բայց իրան շատ եմ սիրում, ճիշտ է, ներվերը շատ կարող է ուտի, բայց էլի մերն է, համակերպվում ենք, Մանյուտա, Մանյուտա ջան, ես քեզ շատ եմ սիրում, ճիշտ է, իրար հետ շատ շփում չկա հիմնականում, բայց քեզ շատ եմ սիրում, խիպիտի ներվերս ուտեր, ես է չգիտեմ, ուրեմն այս անձնավորությունը միշտ ինձ տեսնում է, վիդեոներս, նկարներս երբևիցե չի լայքում, չգիտեմ ինչի, հիմա կբացեմ ու կտենամ ինչի չես լայքում ու դու խայտառակ կլինես եթերով Սերինե ջան, որից չես լայքում ու չես մեկնաբանություններ գրում, իրականում քեզ շատ եմ սիրում։ Հիմա այս անձնավորության հետ, օրինակ ես կգնայի ուր, ուր կգնայի ես այս անձնավորության հետ, քեֆանելու, շատ եմ սիրում ուրախանալ, պարել, քեֆանել, հաց ուտել, եկեք բացենք դրանք, ում հետ են գնալու ուրախանալու։ Ի՞, կյանքս, դու ես, ճիշտ ասեցի, ճիշտ նկար, այս մի բանը ճիշտ եմ նկարագրում, գնացինք։ Ուրեմն այս անձնավորությունը ճիշտ է, մեկ-մեկ կարող է նախանձի ինձ, բայց հետո հասկանա չէ, որ ինքը ավելի լավն է, չնայած չէ, երկուսս էլ լավն են, եկեք տենանք ով այս, Լիլիա Վար, չեն կատակ եմ անում, դու ինձ չես նախանձում, ես քեզ շատ եմ սիրում, ու լավ ընկեր է Լիլիան ինձ, այսքանը։